Վերջին մեկ օրում Հայաստանում արձանագրվել է կորոնավիրուսից մահվան 16 դեպք, մահերի ընդհանուր թիվը 285 է։ Կորոնավիրուսով հիվանդ ևս 3 քաղաքացի մահացել է այլ պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 94 է։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 397 նոր դեպք, ապաքինվել է ևս 62 քաղաքացի։ Վարակվածների ընդհանուր թիվը 17064 է, առողջացածներինը 5276, հաստացի բուժվողներինը 10409 քաղաքացի։ Այսօրվա ժամը 11-ի դրությամբ Արցախում կորոնավիրուսով վարակվածների ընդհանուր թիվը 78 է, նրանցից 54-ն արդեն ապաքինվել է։ Մեկուսացված է 116 քաղաքացի, թեստավորվածների ընդհանուր թիվը 1373 է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր Կենտրոնական բանկի աշխատակազմին է ներկայացրել Կենտրոնական բանկի նորընտիր նախագահին։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել գլխավոր դրամատան ղեկավարի լիազորությունները հանձնող Արթուր Ջավադյանին և հաջողություն մաղթել Մարտին Գալստյանին։ Ակնհայտ է անկախ բոլոր քննադատություններից, որ Կենտրոնական բանկը մեր երկրի բանկային համակարգը մեր հանրապետության երրորդ հանրապետության կարևորագույն ձեռքբերումներից է։ Եվ բանկային համակարգը Հայաստանի Հանրապետությունում կայացած է և կայուն է, և այն, թե ինչպես ֆինանսական համակարգը, բանկային համակարգը դրսևորեց իրեն մի շարք ճգնաժամային իրավիճակներում կամ քաղաքական վայրի վերումների շրջանում, այդ թվում ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության շրջանում, այդ թվում հիմա կորոնավիրուսի ճգնաժամային իրավիճակում, դրա ամենակարևոր ապացույցն է, և այս փոփոխությունը, որ տեղի է ունենում, իհարկե կարևոր է նրանով, որ ապահովում է որոշակի ժառանգականություն Կենտրոնական բանկի գործունեության համար, բայց մյուս կողմից նաև կարծում եմ խորհրդանշում է առանց կայունության խաթարման փոփոխությունների, բարեփոխումների հետագա զարգացման կուրսը և անհրաժեշտությունը։ Կենտրոնական բանկի նոր ղեկավարն այսօր ազգային ժողովում խոսել է Հայաստանի տնտեսության վրա կորոնավիրուսային ճգնաժամի ազդեցության մասին։ Մարտին Գալստյանն ասել է, որ եթե համաշխարհային բանկի ու արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումներով մարտին դեռ տնտեսությունների արագ վերականգնման հույս կար, վիրուսի առաջ բերած սոցիալական ու ֆինանսական հետևանքները աշվի առնելով հիմա սպասումները վատացել են։ Մեր գնահատականներով ՀՀ տնտեսականը 20 թվականի արդյունքներով կլինի բացասական։ Զգալիորեն ավելի ցածր մեր նախորդ կանխատեսումից։ Առաջիկա քառորդային խորհրդարանի վավերացմանը կներկայացվի թոշակ ստանալը Եվրասիական տնտեսական միությունում պարզեցնող համաձայնագիրը։ Դրա ուժի մեջ մտնելուց հետո Հայաստանի այն քաղաքացիները, որոնք Ռուսաստանում կամ ասենք Բելարուսում գրանցված աշխատում և հարկ են վճարում, Հայաստան տեղափոխվելուց հետո կկարողանան մեկ դիմումով ստանալ նաև դրսում իրենց աշխատացի դիմաց կուտակված կենսաթոշակը։ Եվ հակառակը, հայաստանյան ստաժի համար աշխատված թոշակը հնարավոր կլինի ստանալ ԵԱՏՄ բոլոր պետություններում։ Թե բյուջեի վրա այս կարգավորումն ինչ ծախս ավելացնի, գնահատական առայժմ չկա։ Սրա մասին ազգային ժողովի տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի այսօրվա նիստում հայտարարել է աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարար Սմբատ Սայինյանը։ Նշենք, որ պարզեցումը կիրառվելու է համաձայնագիրը ԵԱՏՄ բոլոր պետությունների կողմից վավերացվելուց հետո։ Մինչև սա նշանակում, իրական կյանքում սա նշանակում է, որ արտերկրում բնակվող մեր ուրեմն հայրենակիցները բազմաթիվ կա, հետագայում հնարավորություն կունենան բնակվելով Հայաստանի Հանրապետությունում ստանալ, օրինակ Ռուսաստանի Դաշնությունում, ուրեմն նրանց նշանակված Ռուսաստանի Դաշնության կողմից ֆինանսավորվող կենսաթոշակը։ Ազգային ժողովի առողջապահության և սոցիալական հարցերի ու ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում այսօր քննարկվել է պետական կենսաթոշակներն անկանխիկ եղանակով հատկացնելու հարցը։ Նախագիծն առաջին երկու ընթերցումներով չէր ընդունվել, սակայն առողջապահության նախարարությունը որոշակի փոփոխություններ անելուց հետո նորից է բերել հանձնաժողով, առաջարկելով ժամկետները հետաձգել 6 ամսով։ Ինչպես նաև փոստային կապի ազգային օպերատորին Հայփոստին հնարավորություն ընձեռել անկանխիկ փոստային վճարային համակարգերի միջոցով իրականացնել կենսաթոշակի անկանխիկ վճարում։ Ազգային օպերատորը ներկայացվածություն ունի գրեթե բոլոր բնակավայրերում Հայաստանի Հանրապետության, և այս պարագայում հնարավորություն ենք տալիս թոշակը փոխանցել ոչ միայն բանկի քարտային հաշվին, ըստ էության
սրանով լուծում ենք այն խնդիրը, որ շատ բնակավայրում բանկոմատներ չկան, կանխիկացման հնարավորություն չկա, քարտային առևտուր անելու համար տերմինալներ բավարար մակարդակի չեն գյուղական նամանավան բնակավայրերում։ Սրանով լուծում է այդ հարցը, հնարավորություն կունենա անձը գումարը ստանալ էլեկտրոնային դրամապանակի միջոցով և ընդամենը խանութներում QR կոդեր տեղադրելով հնարավորություն կլինի էլեկտրոնային դրամապանակի միջոցով առևտուր անել առանց անկանխիկ վճարման տերմինալների առկայության։ Լոնդոնի և Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գները կրկին իջել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի հուլիսի մատակարարումների ֆյուչերսների գինն ընկել է գրեթե 3.15%-ով և կազմել բարելի դիմաց $37.51։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի հուլիսի մատակարարումների ֆյուչերսային գործարքները էժանացել են 4.4%-ով և կազմել բարելի դիմաց $34.67։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ ամերիկյան դոլարն այսօր միջին արժեցել է 481 դրամ 41 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 541 դրամ 59 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 6 դրամ 84 լումա։